Սպանել ջան, մենք ձեր նախագծի մասին։ Մենք նախագիծը սկսել ենք, որովհետև ուզում ենք ցույց տայինք մենք ինչ կարողություններ ունենք և հետաքրքիր բաներ պատրաստել։ Միտքը առաջացել է այս մարդուկների թանգարանից։ Ես սկզբում այս մարդուկին էի սարքել, հետո որոշել եմ մարդուկների թանգարան սարքել։ Բայց որ մենակ մարդուկների թանգարանն էր, դրա համար նախագիծ չէինք կարող անեինք, դրա համար որոշեցինք մեր սեփական ցուցահանդեսը սարքենք տարբեր իրերով։ Ես կասեմ, որ ես սարքել եմ թանգարանը, սարքել եմ, ես ու Սպարտակը սարքել եմ այս գրիպերին և ներկել եմ այս նկարը։ Իսկ գաղափարը ինչպե՞ս առաջացավ, ո՞նց որոշեցիք միանալ թիմին կամ թիմ կազմել։ Ճիշտ ասած, երբ որ Սամը սարքեց մի մարդուկ, հետո մի քանի մարդուկ, հետո մտածեց նախագիծ սարքի ու մեզ կանչեց, որ մենք էլ մասնակցենք այդ նախագծին։ Ես պատրաստել եմ այս գլուկը, հիմա ավելակ գլուկների կարա։ Խորանարդը, հա։ Հա։ Սա գլուխ ոտքուկն է, ինչ-որ։ Այսինքն պահոց է դարձել։ Այս դիմակի այս դիմակը մտածել եմ, որովհետև ես սկզբում պետք է նկարեի դինոզավր, բայց դինոզավրից դարձավ Կպահես հələ դեմքից։ Դարձավ բան, հա? Նկարական, հա։ Ինքը կենդանացում է։ Ինքը այն պահին մոռացել էր, քիթը մաքրեց, հետո տեսավ, որ անձրոցիկը փորձում է ձեռքից փախել։ Փախավ, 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 հետո կպավ մի հատ ավտոմեքենայի։ Ընկավ ու շթափվեց։ Մարդը վերցրեց, բերեց, դրեց, այստեղ։ Էս է, կարծես գնացել է։ Շթափված։ Սա այս բոլոր պատմությունները դու ես հորինել, թե Մենք ենք հորինել։ Ամեն մեկը տարբեր հորինել է։ Բան, ամեն մեկը տարբեր է հորինել։ Մեր պատմվածքները մենք ենք հորինել։ Դե եթե մենք հիմա չկար, մենք հորինենք, այսքանը ոնց ենք սարքելու։ Ես Գոհարը միշտ կասկածամիտ է, ես չունեմ այդ կասկածը։ Ես դրա համար ասեցի, լավ է, կեցեք, շատ այսօր ուղղակի պայմանավորվածությունները կհիշեք, չէ՞։ Վաղը կգանք խոսենք։ Հա, ակտիվ, ակտիվ, շատ ակտիվ։